Իմ տեսակետը եւ նաեւ մեր տեսակետը հետեւյալն է, որ չի կարող լինել տարածքների ապահովշրջափակում, եթե չկա դրա իրավապայմանագրային հենքը եւ չկա դրա ռեալ գնահատականը անվտանգային, տնտեսական եւ հատկապես ժողովրդագրական առումով եւ ժամանակավրեպ այդ ճանապարհների բացումը, երբ հակառակորդի հետ չկա խաղաղության պայմանագիր, հակառակորդը հոխորտում է եւ ստիպում է գնալ դրան, իսկ մենք փոխանակ մեր անվտանգային համակարգը ձևավորենք, մենք այսպես խաղաղություն ենք մուրում, ժամանակավրեպ է, եւ այդ ապահովշրջափակումը իմ կարծիքով բերելու է ավելի խորը շրջափակում եւ տնտեսական ճնշում է լինելու եւ ժողովրդագրական պատկերն է փոխվելու այդ տարածաշրջանում, հատկապես Սյունիքի։ Դեռնակ իշխանության իսկ ինչ վերաբերում է, ասենք, շինարարական գործողություններին, դա արդեն այսօրվա կառավարությունը պետք է իմանա։